Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք մեր այս ուղղությամբ, ինչպես գիտենք, երեք դատարանի որոշմամբ Նարեկ Մանթաշյանը այսպես առաջին որոշում այսօր Երևանի հրապարակի, բայց Նարեկ Մանթաշյանը հրավիրվեց ԱՆՑ-ը ինքնական ներկայացել է փաստաբանի հետ, հենց ԱՆՑ-ի դիմաց Մանթաշյանն ասաց, որ շոուների հետևից չեն ընկնելու, որովհետև ժամեր առաջ Նարեկ Սամսոնյանին էի շոուերով այսպես դեպան ենթարկել, ասա շոուների հետևից չի ընկնելու համար ինքը եկել է հանգիստ ԱՆՑ-ի դիմաց, եւ արդեն կարանքի որոշումը կա, այսօր դատարանը հրապարակի, խնդրեմ ձեր դիտարկումները ինչ է տեղի ունենում ըստերության քաղաքական ռեպրեսիաների մեկնարկը տրված է, եւ Խայդարը հոդվածով է ուզում Նարեկ Մանթաշյանին կարանավորել, համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իրականում քաղաքական ռեպրեսիաների մեկնարկը վաղուց է ինչ տրված է, նոր չի։ Այո, հիմա նոր թափ է ազում, ես վերջերս ձեր տաղավարում ասեցի, որ Սյունիքի համայնքապետերի Աշոտ Մինասյանի ձերբակալություններով, կալանավորումներով դեռ չի սահմանափակվելու, կալանավորումները լինելու նաև սպասում Երևանում, ինչը տեղի ունեցավ այս օրերի ընթացքում, իրականում այս գործը կոնկրետ Նարեկ Մանթաշյանի ձերբակալությունը տրամաբանելու ու հասկանալու համար բացարձակապես իրավաբանական գիտելիքներ պետք չի եւ շատ վերլուծության կարիք չկա։ Այն մեղադրանքը, ինչում մեղադրվում է Նարեկ Մանթաշյանը, դեպքը տեղի ունեցել 1 տարի առաջ, եւ այս 1 տարվա ընթացքում որպես այդպիսին քնիչները նույնպես կփաստեն, որ ոչ մի խոչընդոտ Նարեկ Մանթաշյանի կողմից չի իրականացվել, սա մեկ, երկրորդը, ընդամենը ձերբակալությունից 3 օր առաջ եթե չեմ սխալվում, 3 կամ 4 օր առաջ, նույն մեղադրանքով Նարեկ Մանթաշյանի խափանման միջոցը քննիչը որոշեց ստորագրություն չհեռանալու մասին, ինչից ընդամենը մի քանի օր հետո հանկարծակիորեն փոխվեց այդ որոշումը խափանման միջոցի եւ փոխվեց կալանքով։ Այսինքն այս հանգամանքները իրար կողք երբ որ դնում ես, ակնհայտ է դառնում, որ 3 օր առաջ քննիչի համար գործի բնույթը վերլուծելով բավարար է եղել ստորագրությունը չհեռանալու վերաբերյալ, դրանից հետո ենթադրում եմ, որ քննիչին նուրբ ձևով բացատրել են, որ այս ստորագրության որոշումը համապատասխան վայրում տեղադրի եւ փոխի կալանք խափանման միջոցը 3 դատարանում ես ենթադրում եմ, որ փորձել է քննիչը դիմադրի, որովհետև առաջին որոշումը եղել է ստորագրություն խափանման միջոցի համար, բայց կարծես թե չի ստացվել այդ դիմադրությունը եւ փոխվել է կալանավորում։ Այսօր 3-ին ժամը 5:30 պետք է հրապարակեն որոշումը։ Ամեն դեպքում առաջ չընկնեմ, բայց ես իմ քույրին համոզմամբ կարծում եմ, որ ամեն դեպքում հանգամանքների բերումը թույլ է տալիս ինձ ենթադրել, որ որոշումը լինելու է կալանավորում։ Դե գիտեք ինչ, արդեն ծիծաղելի է խոսել նրա մասին, որ նմանատիպ գործերը երբեք չեն կարող խնդիր լուծել իրանց համար, նմանատիպ ցինիզմի աշխանի քրեական գործերով իրենք բացառապես ավելի են գրգռում դիմադիր դաշտը, բացառապես ավելի են տրամադրում այդ մարդկանց իրենց դեմ պայքարելու համար, եւ այս շոուն այլևս ոչ միայն մեր համար, այլ նաեւ ամբողջ հանրության համար ակնհայտ է, որ սա արվում է մեկ բանի համար, ենթադրում եմ հիստերիկի այդ ներքին հոգեբանական զգացմունքները, զգացողությունները բավարարելու համար։ Հովհանես, մենք գիտենք, որ Նարեկ Մանթաշյանը դասավոր ոչ միայն քաղաքական, այսպես ընկերական քաղաքական ճանապարհական ծեր, այլ դուք այսպես ինչպես որ քաղաքական ձեռքով ասացիք, կյանքի ընկերներ եք, բայց իհարկե համարում, որ ես մեկ անգամ հիշեցնենք, հա, իրականում Նարեկ Մանթաշյանը բացի ընդդիմադիր հայաստան ունենալու ցուցակցական պատկանելությունից կամ իր քաղաքական ակտիվությունից մեկն էր այն մարդկանցից, ով առանց վարանելու 44 օրյա վերջին պատերազմին մեկնեց առաջնագից, եւ մենք շատ լավ տեղեկացված ենք, թե ինքը ինչ ճանապարհով է անցել լինելով առաջնագից։ Իրականում
Նարեկ Մանթաշյանի նկարը արդեն ձեր պատին փակված է, իսկ ինչը ցավով պետք է արձանագրենք, որ բոլոր այն մարդկանց նկարները, որոնք որ փակված են ձեր պատին, 44-օրյա պատերազմի ժամանակ եղել են Թուրքի դեմը կտրող, Թուրքի դեմը փակող, հողը պահող տղեկ։ Վերլուծելու ոչինչ չկա։ Այսինքն այն ամենը հիմնական թիրախում են մարդիկ, ովքեր որ պայքարում են թուրքերի դեմ։ Ամենուրեք։ Կլինի հանրային խոսքում, կլինի առաջնագծում, որտեղ որ լինի, թուրքերի դեմ պայքար մղող յուրաքանչյուր անձ հայտնվում է քաղաքական ճնշումների տակ։ Ես ինձ հետ վերել եմ Հայաստանի Հանրապետության դրոշը։ Սա պատահական չի։ Հիմա բացատրում, հա, Նարեկ Մանթաշյանի մեղադրանքը ինչ է ենթադրում։ Նարեկ Մանթաշյանը մեղադրվում է, կարելի է ասել, կառավարության շենքում Հայաստանի Հանրապետության դրոշը ծածանելու մեջ։ Այսինքն այն մեր այն հոլովակը, որի հիմքով մեղադրանքի առաջ է դրվել Նարեկ Մանթաշյանի, այդ հոլովակում բացառապես երևում է մի բան, որ Նարեկ Մանթաշյանը Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում ծածանում է Հայաստանի Հանրապետության դրոշը։ Ես հիմա որոշել եմ ձեր տաղավարում արարողույթ հանցագործություն կատարեմ, ծածանելով Հայաստանի Հանրապետության դրոշը, եւ կոչ անեմ ուժային կառույցներին եւ իշխանություններին, ավելի ճիշտ իշխանություններին, քաղաքական հրահանգ տալ նաեւ այս հանցագործության համար ինձ եւս ձերբակալել։ Եթե այլևս փաստ է, որ Հայաստանի Հանրապետության դրոշը ծածանելը հանցագործություն է գործող իշխանությունների համար, այո, ես պատրաստ եմ, ինչպես եւ իմ ընկեր Նարեկը, Հայաստանի Հանրապետության դրոշը ծածանելու համար ենթարկվել քաղաքական հետապնդումների եւ ճնշումների։ Իսկ Հայաստանի Հանրապետության դրոշը կարծես թե այս իշխանությունների համար ու մասնավորապես վարչապետի աթոռին սոսնձված անձնավորության համար, մոտավորապես եթե համեմատության մեջ դնեն, գիտեք ինչի է նման, ֆիլմեր կան, է որ Դրակուլային խաչ է ցույց տալիս, բան, ասենց հիստերիկայի մեջ է մտնում։ Այո, այո, այ իրանք Հայաստանի Հանրապետության դրոշից այդտենց հիստերիկայի մեջ են մտնում։ Ես նայեք, Արցախի հանրության դրոշը հիմա դուխս չի երիքի անկերծացնում, որովհետև կարծում եմ դրա համար ինձ կմեղադրեն գնդակահարության։ Չեմ ուզում ինձ գնդակահարեն։ Չէ, ամեն դեպքում դա իրենց համար ավելի ցավալի կլինի, կարծում եմ։ Բայց մենք գիտենք, չէ՞, որ պաշտոնական ակնհանդիպումների ժամանակ Արայք Հարությունյանի ինքնին Արցախի դրոշը։ Արայք Հարությունյանը ո՞վ է։ Ի պաշտոնը Արցախի նախագահ։ Ժեկի պետ։ Դե ին պատկերացմամբ չկա Արցախում նախագահ, չկա Արցախում պետական ինստիտուտ, ու այն անձը, որ իրեն կոչում է Արցախի հանրության նախագահ, շատ հեռու է պետական ապարատում որպես աշխատակից հանդիսանալու, ինչ որ մի պաշտոնում լինելու լեվելից, հա, առողջ եւս գերագույն գլխավորը մնատար։ Ստեղծանաս Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի, հա, առերևի հանցագործություն։ Դե ստեղծան դա է ընդհանրում, էլի, որ իմ առարկը հենց հիմա հանցագործություն է։ Իմ ճաշացիչն է հաստատուշական, վերջին ասուրիսին, որ պարոն Մանթաշյանը այստեղ է, եւ այսպես ընթերցում է, թե ինչ հոդվածով են իրեն մեղադրում, շահնականչական ընդեղ տող կար, որ Արցախը հանձնելու կարդացել եմ։ Դե տողով ազգային ավտարության ծառայությունը ինքնին փաստում էր եւ հաստատում էր վարչապետի կողմից Արցախը հանձնելու փաստը։ Մենք ապրանքան նորից ես տեսնենք, որ այս զավեն դուք են ձեր ճգրալում էիք արել, որ գործող ձեր խոսքով ախտան հայտի չի հանդուրժում պատերազմով անցած մարդկանց, ընդհանրեն հայերի հետ կապված ցես այս գործընթացը ինչ նպատակով է։ Շնորհակալություն։ Նարեկ Մանթաշյանը, ինչպես իմ ընկերը նշեց, այն մարդկանցից էր, ով հենց առաջին օրը մեկնեց ռազմաճակատ, ու ամենաթեժ կետերից մեկը, բոլորս գիտենք, որ հարավային թևը ամենածանր հատվածներ կրվի, հենց սկզբից մինչև ավարտը, ու Նարեկը իր ունեցած ամենաթանկը կյանքը դրեց Զոհասեղանին, Հայաստան կոչվող Զոհասեղանին, որպեսի պաշտպանի Թուրքից։
Իսկ ինչ ենք մենք տեսնում այս պահին, տեսնում ենք, որ Նարեկը ներքին քաղաքական խմորումների պատճառով գտնվում է ձերբակալված եւ անազատության մեջ իրավիճակում։ Նարեկի գործը ուղղակի հետաքրքրականն այն է, որ անգամ իրավապահ համակարգի անձանց ծիծաղն է գալիս, էլի, երբ որ կարդում են գործի մանրամասները, թե ինչի համար է մեղադրվում անձը, իրանց ծիծաղն է գալիս, ուղղակի քաղաքական նկարտումներից ելնելով իշխանական խունտան ուղղակի չի կարողանում համակերպել այն մարդկանց հետ, ովքեր որ չեն ցանկանում լռել ու խոսում են իրենց հայրենիքը վաճառված լինելուց, իրենց պայքարը վաճառված լինելուց։ Նարեկ այն մարդկանցից էր, ում պայքարը վաճառեցին, ում պայքարը հանձնեցին թշնամուն։ Մարդ, ով ունի նաև սպայական կոչում, ով նաև բավականին լուրջ ծառայություն է մատուցել հայրենիքին մինչև որոշակի պատերազմական իրադրությունները, այս պահին գտնվում է անազատության մեջ ու հնարավոր է նաև ավելի հավանական է կալանավորվի Հայաստանի Հանրապետության խորհրդանիշներից ամենագլխավորը դրոշը ծածանելու համար։ Իսկ թվում է Հայաստանի Հանրապետության օրներքը, որ տպած կերպանում պահենք, կարող ենք արդեն ամեն մեկին ինչ-որ հոդվածով դատապարտել։ Այդ երկելու դեպքում գնդակահարություն, ինչ որ արդեն մարդու իրավունքներին պաշտպանի աշխատանքի շնորհիվ ժողովրդավարության բաստիոնը տեսնում ենք, թե ինչպես է վարվում ժողովրդավարության գործընթացների հետ։ Ես առնչվելով իրավական համակարգին, տեսնելով, թե ինչ է տեղի ունենում, ուղղակի կազուսի եմ, կազուսի առաջ եմ գալիս, որ ոչ մի նախադեպային խնդիր չկա, որ անձը խոչընդոտի գործի քննության, ինչի՞ է կալանալու։ Եթե խոչընդոտում է գործի քննությանը, գործը 1 տարի արդեն արձված է, ի՞նչ արել Նարեկ Մանթաշյանը, որ կարող է խոչընդոտի գործի քննությանը։ Ոչինչ, ոչ բացակայելա երկրից, անգամ քաղաքից չի բացակայել, անգամ իր տնից գեոլոկացիայով 3 կիլոմետր շարավով չի բացակայել, իր տեղատիր իր գտնվելու վայրի մասին ինֆորմացիան չի տակցրել, ավելին ամեն օր, ամեն ժամ խոսել է այն անարդարությունների ու այն խթիների մասին, որոնք մեր երկրի ու մեր ազգի առաջ կանգնած են։ Իսկ ինչ է ստանում ենք դրա առաջ, ստանում ենք իշխանական խունտայից հասումը, հիստերիկ նոբաներ, որոնց արդյունքում ազատամարտիկ մեր ընկերը իր կյանքը հայրենիքի համար դրած ընկերը, ցանկացած անձ, ով 44 օրյա պատերազմում ունեցավ իր լուման, ներդրումը խնդրում եմ շեշտի դրական լուման, հա, դրական լուման, բացասական լումանները կարծես թե համապատասխան է ժամը, ոչինչով չի տարբերվում ինձ համար այն մարդուց, ով պայքարը նաև 94 թվականի զինադադար, պատերազմը մնում է պատերազմ, ազատամարտիկը մնում է ազգի, ես գիտեմ քեմ sense բայել Հայաստան Հանրության դրոշը, չէ բան, չեմ հիշում այդ սպորտաձևի անունը ոնց է, որ կարմիր կտոր են պահում, ցուլերը խրտնում են, հիստերիկանում են ու հարձակվում են։ Հիմա Հայաստանի Հանրության դրոշը Նիկոլ Փաշինյանի եւ իշխանությունների համար, եթե իրենք ցուլն են, սա կարմիր գույնի կտորն է իրանց համար, իրենք հիստերիկանում են այս դրոշից, դրա համար այսպես սպահել եմ ուղիղ, որ իրենք հիստերիկանան ու հարձակվեն նորից։ Իրականում այս վերջի ասուլիսի ժամանակ այդ Երևույթը խոսեց նրա մասին, որ իր համար ամենամեծ ցավը եղել է այն, որ ամենադժվար իրավիճակի պաշտպանման ընթացքում, երբ այն աշխատակցի սենյակում դրոշի համար իրեն գործից հանեց եւ դրա համար իրեն քրֆում էին, ես կարծում եմ ինքը այդ տղային գործից հանեց ոչ թե նրա համար, որ դրոշը ոչ ճիշտ վայրում էր դրված, այլ նրա համար, որ առհասարակ դրոշքար է սենյակում, ու տեսավ ինքը, որովհետեւ այդ մարդը հիստերիկանում է Հայաստանի Հանրապետության դրոշը տեսնելուց, հասկանում եք։ Գիտեք, ցավալի է, բայց այդպես է, բազմից է ապացուցվել արդեն։ Երբ որ երկրի առաջին դեմքը ասուլիսի ժամանակ հայտարարում է, որ թուրքը մենք օգտագործում ենք որպես վիրավորանք, իսկ միգուցե թուրքի հետ հնարավոր է բանակցել կամ համաձայնության գալ, ու այսօր ասուլիսից ընդհանուր ժամվեր անց հերթական մեր հասակակից ընկերներից մեկը զոհվում է,
Թուրքը, այո, Թուրքը դա հայհոյանք է, դա ամենավերջին հայհոյանքն է այն հային, ով հայ է տեսակով, ոչ միայն անձնագրով ու իր ծննդավայրով։ Թուրքեն այն բոլոր մարդիկ, ովքեր այսօր պայքարում են Հայաստանի Հանրապետության պետականության կործանման ու դրա պահպանման համար պայքարողների դեմ։ Այս մարդիկ, ովքեր որ գտնվում են անազատության մեջ, ովքեր որ անցել են պատերազմի փողով, ովքեր որ անգամ չեն անցել, բայց ունեն հայրենիքի համար իրականացված գետ մեկ նշույլ գործ դրական, ու նրանք գտնվում են իշխանությունների եւ կառավարող խունտայի, ասենք իշխանությունների, կառավարող խունտայի հետապնդումների ու ճնշումների ներքո, այդ մարդկանց ուրիշ բան չի մնում։ Ես այդ զուգահեռ խրախուսում են բոլոր նրանք, ովքեր ասում են, որ Թուրքը մեր բարեկամն է, ովքեր կարծում են, որ Թուրքիայից եւ Ադրբեջանից վտանգ պետք չի սպասել, Թուրքիա այդ առևտուրը, ովքեր կարծում են, որ ցեղասպանությունը, հայերի ցեղասպանությունը դա Թուրքերը չեն իրականացրել, բոլոր նրանք խրախուսում են այս իշխանությունների կողմից։ Այս ամբողջի մեկտեղում է նրանում է եւ պետք չի այս կողմ անկում ընկնել, կարելի է ընդհանրապես մի նախադասություն լսել եւ բավարարվել ու հասկանալ ամեն ինչ ինչ է կատարվում։ Երբ որ կառավարություն շենքում նստած Հայաստանի առողջապահական փաստացի ղեկավարը հարցական նշան է դնում, արդյոք թուրքերը մեզ ուզեցել են, ուզում են ցեղասպանել ինքնիդրույթի վրա։ Սրանով ամեն ինչ ասված է։ Այս խոսքով առաջին պլանը եկել Լևոն Պետրոսյանի նախորդական ժիրայրեպարտյանը։ Ես նոր դեր եմ ասացի, որ վտանգ պետք չէ սпасեն, եւ ի՞նչն է հաշվական, այսպես ասում է Արսիկ Մինասյանը, որ անտեղ խոսում է, որ Թուրքերից մորթվել են, 30 տարի է Հայաստանում ապրում, մորթվել է, բայց չէ՞ որ դե գիտեք ինչ, Արսիկ Մինասյանը հայրենասեր մարդ է, յուրաքանչյուր հայ զինվորին մորթվել է, իր համար սեփական մորթվել է։ Ի տարբերություն այդ վիժվածքի, ում համար մեկ է, որ ընդամենը մի քանի ամիս առաջ 1 տարի առաջ 5000 հայորդի մորթվեց եւ դեռ շարունակվում է ամեն օր։ Ուտ մեկ ամիս առաջ է ներվել 16-ի սահմանի ամբողջ երկրում։ Այո, հասկանում եք, ամեն ինչ այնքան պարզ է, իրականում շատ պարզ է։ Իրականում դավաճանությունը, հասկանում եք, դա ոչ թե ոզով փոչով չի լինում, այլ նաեւ լինում է մասնագիտական եւ ոչ մասնագիտական։ Հիմա այս իշխանությունները հմուտ դավաճաններ են, պրոֆեսիոնալ դավաճաններ են, հասկանում եք։ Պրոֆեսիոնալիզմը թափում է ուղղակի իրենց։ Իրանք ամեն ինչ Հայաստանի կորցանման համար այնքան օրինաչափ ու այնքան sense գծած սիրուն են անում, որ շեղում չլինի հանկարծ։ Իրանք պրոֆեսիոնալ դավաճաններ են, հմուտ։ Ուղղակի դավաճանության դրսևորումները, քանի որ տարբեր են, մեր հասարակությունը չի կարողանում թասը չորից տարբերել։ Այնքան են կուրացրել հասարակության որոշակի հատվածի, որ այդ մարդիկ դեռ հավատում են նրանց դավաճան չլինել։ Բայց երբ որ մարդ ուղղակի գիտակ մի ռոպե ինքը իր հետ անկեղծ լինի, մարդ ինքը իր հետ անկեղծ լինի, ու տեսնի, թե փաստերը ինչ են խոսում։ Նարեկ Մանթաշյանին անկախ նրանից ասել բալանքի որոշումը կայացնեն, թե չէ, ամենայն համանականությամբ կայացնեն, բայց անկախ նրանից կայացնեն, թե չէ, դա միայն ու միայն գոնե իմ ընկերների եւ իր պայքարը ավելի է թեժացնում։ Այո։ Եթե որևիցը, գիտեք, Մայան ջան, մենք այս տարիների ընթացքում, ես 2018 թվականի մայիսի 8-ից պայքարում եմ այս իշխանությունների դեմ։ Այս տարիների ընթացքում հնարավոր ամեն ինչ իրականացվել է այդ։ Ու ոչ միայն ես իմ ընկերների հետ միասին։ Եթե ինձ կարծում են, որ այս կալանավորումները, շոնները, այս ցինիզմները պետք է մեզ հետ կանգնեցնի կամ օտրի, մեղմ ասած սխալվում եմ, ինչ ասեմ։ Գիտեք ինչ, եթե կալանավորումով կամ ձերբակալությունով մեր ընկերների շրջանակը վախեցող լիներ, մենք էստեղ չենք լինի։ Մեզ շատերի մեր շրջանակում շատերի դեմ կան բազմաթիվ քրեական գործեր հարուցված, ու վերջապես պիտի հասկանան, որ դրանով ոչ թե
կարող են ճնշել ու կարող են լրացնել մեզ, այլ հակառակը։ Դա հոգեբանական սկզբունք է, չէ՞, որ ասում են անտի հակառակ անտիպսիխոլոգիկի էֆեկտ։ Երբ որ ուզում ես դու մարդ մի բան անի, ստիպի նրան հակառակը անել, օրինակ անի քո ուզածը։ Հիմա բնականա կամ նրանք չեն հասկանում, որ դրանով չեն կարող զսպել մեր ցածումը կամ չեն կարող ճնշել մեզ։ Դա մնաց ուղակի նոպաների դրսևորումների հետևանքով մեր ընկերները հայտնում են ազատության անազատության մեջ, իսկ մենք էլ մեր պայքարն ենք։ Այսինքն այս ծառայությունները ձեր չեն ուղիշալու։ Եթե իսկ դուք ինչպես եք կարող։ Եթե ընկճելու լինեին, գոնե անկեղծ, գոնե ինչ որ միտեր ընկճելու։ Իսկ դուք ինչպես եք կարող։ Ձեր ասում գոնե կասկածներ չունեմ։ Դեք ես կարծում եմ բոլորը նրանք ուն պայքարը անկեղծ է եւ իրական գաղափարի շուրջը։ Այո, ոչ մի կերպ հնարավոր չի ընդունել ճնշումը։ Գաղափարական պայքարի համար դուրս պայքարող մարդը, պայքարը դուրս եկած մարդը, մինչև իր գաղափարի իրագործմանը չի հասնում, չի հանձնվում։ Այդ ճանապարհին ինչ հոչնդոտ էլ լինի, կլինի դա կալանավորում, թե կլինի մարմնի մասերի զրկում։ Շնորհակալ եմ, շնորհակալ որ չմերժեցիք մեր հնարները։ Սպասենք հուսան, որ ձեր նկատմամբ չի սկսվել ռեսինը, բայց եւ այս ակումբը պատրաստ ենք մեր ձեզ աջակցել ցանկացած ասում։ Շնորհակալ եմ։